Վարդանյան, ես հատուկ եմ հարցնում 19.00 բանաձևը երբ է ընդունված, այն ընդունվել է 2012 թվականին, բայց դրա հիմքում ընկած է 2001 թվականի գլխավոր քարտուղարի համապատասխան հանձնառությունը, Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի հանձնառությունը կապված Հայաստանի եւ Ադրբեջանի անդամակցության հետ Եվրոպայի խորհրդին։ Եվ իրոք այդ ժամանակ արձանագրվել է քաղաքական բանտարկյալների խնդիր երկու պետություններում։ Ես արդեն 7 տարի է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի անդամ եմ, պատվիրակության անդամ Հայաստանի Հանրապետությունից։ Ես նաև մարդու իրավունքների եւ իրավական հարցերի հանձնաժողովի անդամ եմ, որի վրա դուք հղում եք կատարել, եւ ես այդ հանձնաժողովում երբևիցե չեմ լսել որևիցե քննարկում կամ որևիցե անդրադարձ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական բանտարկյալների վերաբերյալ։ Ինչու եմ ասում սա, որովհետեւ ճիշտն ասած փորձում եմ լինել հնարավորինս օբյեկտիվ։ Եվ նույնիսկ չեմ ուզում իմ մտքերս արտահայտեմ, որովհետեւ տեսեք, ես պարզապես ձեր հայտարարության տեքստը գցել եմ արհեստական բանականության համապատասխան գործքին ChatGPT-ին եւ ստացել եմ պատասխաններ, կարող եմ ընթերցել, եթե ցանկանում եք։ Իսկ ընթերցում, եթե ընթերցեմ, կստացվի հետեւյալը, որ առկա են դատողություններ, դրանք հիմնավորված չեն փաստերով, չկա որևիցե զեկույց թե միջազգային կազմակերպությունների, թե միջազգային կառույցների վերաբերյալ, չկան փաստեր, չկան թվեր, չկա վերաբերում։ Քաղաքական գնահատական որպես ձեր կողմից, ձեր ընկալմամբ քաղաքական գնահատական կարող է լինել, բայց այն դուք ինչ որ դուք ներկայացրել եք, որևիցե հիմնավորում տակը չունի։ Ես չեմ բացառում, որ կան ինչ-որ փաստեր, որոնք ձեր ընկալմամբ կարող են դիտարկվել որպես բռնաճնշումներ։ Ես չեմ բացառում, որ նույնիսկ ինչ-որ փաստեր կարող են լինել, որոնք ուսումնասիրության արդյունքում իմ մոտ էլ այլ կարծիք ձևավորեն, բայց կներեք, չի կարելի ունենալ 3 էջանոց հայտարարություն, 2 տողանոց հիմնավորում եւ ասել դե էս է։ Այս հայտարարությունը շատ հարմար կարող լիներ այս ճանճերին ոչնչացնելու համար, որտեղ հարմար է, բայց ինքը որևիցե բանի մասին չի, կներեք էլի։ Գիտեմ, ծիծաղելի չի, իրոք ծիծաղելի չի։ Ծիծաղելին գիտեք ինչ է։ Ծիծաղելին այն է, որ մենք բերել ենք, դուք բերել եք փաստաթուղթ, շատ քաջ գիտակցելով, որ այդ փաստաթղթում առկա դիրքորոշումները եւ մոտեցումները որևիցե անաչառ կառույցի կողմից չեն կիսվում։ Եթե կիսվում են, տիկին Վարդանյան, գոնե մեկ կառույցի կարծիք ներկայացրեք, որովհետեւ ցանկացած կառույցի, ցանկացած կարծիքի հետևից մենք գնում ենք։ Ես չեմ ասում քավլիցի, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության մակարդակում ամեն ինչ իդեալական է։ Դա կլիներ առաջի քայլը դեպի արձանագրում, որ երկրում առկա է ավտորիտարիզմ։ Եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը բազում անգամներ անդրադարձել է վերջին 7 տարիների ընթացքում Հայաստանում առկա խնդիրներին, անդրադարձել է ինքնավար մարմինների ձևավորմանը, անդրադարձել է արդարադատության համակարգին, անդրադարձել է որոշակի օրենսդրական ակտերի ընդունմանը կամ չընդունմանը։ Կա նման խնդիր, բայց քաղբանտարկյալների խնդիր Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, որին դուք հղում եք կատարում, չկա։ Այսինքն կառույցը, որը մշակել է այդ բանաձևը, այդ բանաձևը ընդունել է, այդ բանաձևի հիման վրա ենթարկում է պետություններին տարատեսակ պատասխանատվության, մենք գիտենք ինչպես եւ ոնց։ Այդ կառույցը ձեն չի հանում։ Մի պարզ պատճառով, որովհետեւ խնդիրը այդուհանդերձ այնպիսին չի, ինչպիսին դուք ներկայացնում եք։ Որովհետեւ, գիտեք, պարզապես վկայակոչել 19.00 բանաձևը եւ որոշ փաստեր, որոնք վերաբերում են տարբեր կատեգորիայի անձանց նկատմամբ ձեր կարծիքով ոչ իրավաչափ քրեական հետապնդմանը, մի փոքր անհասկանալի է, էլի։ Օրինակ, տեսեք, ուզում եմ նույնիսկ հասկանամ, էլի, կատեգորիաները։ Հայրենիքի պաշտպանության գործում իրենց կյանքը նվիրաբերած զինծառայողների ընտանիքի անդամներ եւ կամ հարազատներ։ Սա գիտեք, չէ՞, սա ըստ էության ցանկացած անձին կարող վերաբերի։ Ցանկացած անձ, հավատացնում եմ ձեզ, ունի իր ընտանիքում հայրենիքի պաշտպանության գործում իրենց կյանքը նվիրաբերած զինծառայողներ, դրանց հարազատը կամ բարեկամը։ Հայաստանից Առաքելական Սուրբ Եկեղեցի ներկայացնող արքեպիսկոպոսներ, հոգևոր սպասավորներ եւ ծառայողներ։ Կներեք, ամենայն հարգանքով, որպես հայ առաքելական եկեղեցու, Սուրբ Եկեղեցու հետևորդ, ես ասում եմ, իսկ արդյոք մենք ունենք ինդուլգենցիա այն անձանց նկատմամբ, ովքեր հոգևոր ծառայություններ են մատուցում, եւ արդյոք նրանք ունեն անձեռնմխելիություն Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունից։ Երրորդ, կբացատրեք ինձ, եթե հնարավոր է ձեր եզրափակիչ ելույթում, հասարակական եւ բարեգործական գործունեություն իրականացնող անձինք։ Է անունը գրեք միանգամից։ Մի հատ էլ կողքը գրեք, որ Կիպրոսի քաղաքացի է։ Հայ մեծ բարարարը Կիպրոսի քաղաքացի է։ Կիպրոսի։ Եվ սա ես հիշացնելու եմ։ Ոչ թե նրա համար, որ վատ է Կիպրոսի քաղաքացի լինել, Կիպրոսի քաղաքացիությունը եւ Կիպրոսը որպես այդպիսին, Կիպրոսի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության բարեկամ երկիր է եւ շատ կարևոր գործընկեր։ Բայց մի արեք էդ, էլի, մի փորձեք ներկայացնել այն, ինչ որ չկա։ Շարունակեմ։ Այո, 1900 բանաձևը շատ կարևոր է։ 1900 բանաձևում, այս հատվածում ինչ որ գրել եք, Տիկին Վարդանյան, այս բանաձևի ցանկացած կոչում, ես այդ յուրաքանչյուր բառի տակ ստորագրում եմ եւ կոչ եմ անում իմ գործընկերներին եւս ստորագրել այդ բառերի տակ։ Այո, 1900 բանաձևը հիմք է հանդիսացել մի շարք երկրներին լուրջ պատասխանատվության կանչելու համար։ Այո, 1900 բանաձևի հիմքում ընկած է 2001 թվականի բանաձևը, որով Հայաստան եւ Ադրբեջանը ընդունել են Եվրոպայի խորհուրդ։ Եւ այո, հետագայում արձանագրվել է, որ Հայաստանի Հանրապետությունը հաղթահարել է քաղաքական բանտարկյալների խնդիրը։ Բայց չես կարա, գիտեք, վերցնես փաստերը առանձին, ասես սա փաստերն են, փաստերն չեն, ընդհանուր ձևակերպումներն են։ Այս սա բանաձևն է, սա ֆորմուլան է, եւ հետեւաբար մենք այս դատողությունները դնում ենք այս ֆորմուլայի տակ, ստանում ենք այս արդյունքը։ Դե ինչ։ Մեզ պետք են թվեր, դեպքեր, դեմքեր, եւ մենք դրանով պետք է առաջնորդվենք։ Եւ ի վերջո, միջազգային կառույցների ուշադրությունը, որ գրավում եք փաստաթղթով, լավ եք անում։ Ձեր կարծիքով այդ միջազգային կառույցները Հայաստանում գործունեություն չեն իրականացնում, այդ կառույցները չեն տեսնում, այդ կառույցները ձեր վարքագիծը չեն տեսնում։ Կա այսօր Հայաստանի Հանրապետությունը որևէ միջազգային կառույց, որի գործունեությունը սահմանափակված է։ Կա արդյոք Հայաստանի Հանրապետությունում որևէ միջազգային կառույց, որը դիտարկում է որպես անհանդուրժելի կառույց Հայաստանի Հանրապետությունում։ Որտեղից եք էս վերցրել։ Կամ կներեք, էլի, քաղաքական բռնաճնշումների մասին եք խոսում։ Տիկին Վարդանյան, դուք իրոք հավատում եք, որ քաղաքական բռնաճնշումներ գործադրող երկրում ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորը կարա բերի նման հայտարարություն, այդ հայտարարությունը քննարկվի ուղիղ եթերում, մի հատ էլ լսումներ անի, լսումներին հրավիրի ում ուզում է, եւ ասի, ուստի ժողովուրդ ջան, երկրում ժողովրդավարությունը շատ վատ վիճակում է։ Որպես կանոն, Տիկին Վարդանյան, դուք ինձանից լավ գիտեք, եւ ես եւ դուք այցելել ենք այդպիսի երկրներ, որտեղ գալիս ես եւ բոլոր ասում են, թե ընդդիմությունը, թե իշխանությունը, թե քաղաքասարակությունը, եթե այդպիսին կա, որ մեր երկիրը աշխարհի ամենաժողովրդավարական երկիրն է։ Բայց դրանով հանդերձ մենք շատ լավ հասկանում ենք, որ չկա որևիցե ժողովրդավարական երկիր, որտեղ չկան խնդիրներ։ Եվ այդ խնդիրները պետք է լուծենք, բայց խնդիրները, որոնք առկա են, օբյեկտիվ են, ոչ թե խնդիրները, որոնք փորձ է կատարում ամփոփել մեկ ինչ-որ բանի մեջ եւ ասել, որ արդարադատության համակարգ չկա։ Դուք եղել եք պատգամավոր բավական երկար ժամանակ։ Չեմ ուզում 2008-ին անդրադառնամ, մարտի 1-ին չեմ ուզում անդրադառնամ։ Ես ուզում եմ անդրադառնամ մարտի 1-ից հետո Հյուսիսային Պողոտայում տեղի ունեցող գործընթացներին։ Այն որ քաջ գիտակցում որ մեկը եկավ համալսարանի դասախոսներից, ընդդիմադիր գործընկերներից մեկի ձեռքը սեղմեց եւ մարդուն անմիջապես ձերբակալեցին, բերման ենթարկեցին։ որ օրենքով, ինչի հիման վրա, բա ախի չեք խոսում քաղաքական բռնաճնշումներից։ Չեմ գնում անցյալ, անցյալը անցյալ է։ Չեմ կարող գնալ դեպի ապագան, ապագան մենք ձեր հետ համատեղ ենք կառուցելու եւ վստահ եմ դուք եւս կրկնելու եք իմ պնդումը, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա։ Բայց ներկան մենք ձեզ հետ պետք է օբյեկտիվ վերլուծենք եւ գնանք առաջ։ Եւ հավատացնում եմ ձեզ, Տիկին Վարդանյան, իրավական տեսանկյունից, թե ես, թե պետերավական հարցերի հանձնաժողով մշտապես մնալու են այն կարծիքին, որ երկրում իրավունքի գերակայությունը